Lerat Vakan Radio FM 106 եւ 5 FM 106 եւ 5 հաճախությամբ իր աշխատանքն է սկսում Լրատվական ռադիոն։ Բարի օր, խոսափողի մոտ Գարեգին Խումարյանն ու Յանա Շահրամանյանն են։ Այսօրվա թողարկման հիմնական վերնագրերն են. Բաքվում Եվրանեստի հերթական նիստը հարաբերություններ պարզելու հարթակի է վերածվել։ Ռեգնում Ալիևի ելույթը միայն հայկական պատվիրակությանը չէ, որ ապշեցրել է Նավասնիկ Ռում։ Արտասամանյան մամուլը ապշած է Ադրբեջանի առաջնորդի Եվրանեստյան ելույթից, իսկ պրոֆեսոր Ալեքսանդր Մանեսյանը այն մի նախադասությամբ է բնորոշում։ Դա համարձակություն չի, դա ուղղակի մտքիություն է եւ խախտում։ Ինչ համարձակության մասին է։ Ալավերդու համայնքային բյուջեից տարեկան 33 միլիոն դրամ է հատկացվում աղբահանության համար։ Փոքրիկ քաղաքում այս գումարով կարելի էր աղբահանման մի ամբողջ գործարան կառուցել։ Սրա փոխարեն աղբահանման է դարձել դեբետ գետը։ Այստեղ է լցվում քաղաքի կենցաղային, շինարարական ու արտադրական աղբը։ Դուքը որ գետի ուտում են, ես անձամբ զգում եմ կոյուղա համ։ Հիմա թե ներ շնչանք է, թե ինչի, ես այդ համը զգում եմ ու չեմ ուտում։ Հայաստանի Հանրապետություն ներգրվող դեղերի մեծ մասը չունի հայերեն մակնշում, մեր թղթակից RPG Լավյանի հատուկ անդրադարձը։ Այս եւ այլ թեմաների մասին ավելի մանրամասն հենց հիմա։ Մի փոխեք հաջողականությունը։ Ամիսներ առաջ Եվրանեստի արևելյան գործընկերության երկրները որոշեցին հերթական վեհաժողովը Ադրբեջանում է լինելու։ Մեր երկրի պատվիրակության անդամները փորձեցին բացատրել եվրոպացի ընկերներին, որ Բաքվում իրենց նկատմամբ մեղմ ասած հյուրընկալ չեն լինելու։ Եվրոպացիներն էլ առարկեցին, թե Բաքուն վաղուց արդեն քաղաքակիրթ ու ժողովրդավարական երկրի մայրաքաղաք է։ Ամեն բան եվրոպային հարիր մակարդակով կանցնի։ Դուք ֆաշիստ եք, դուք օկուպանտ եք, դուք մարդասպան եք, այս խոսքերով քաղաքակիրթ երկրի քաղաքակիրթ նախագահը ողջ ունեց իր հյուրերին։ Բաքվից Երկիր մեդիա հեռուստաընկերությանն է պատմում մեր պատվիրակության ղեկավար Վահան Հովանիսյանը։ Պարոն Ալիևը ուղղակի ընդսող ագրեսիվության հայտարարություններ արեց, անվանելով մեզ էլ ֆաշիստ, էլ օկուպանտ, որի փրկվել են իրանք գերեզմանները եւ այլն, այսինքն բոլորովին այլանդակ ելույթ, դա կարելի է սպասել, բայց նույնիսկ եվրոպական քոլեգաները ցնցվածեն օկուպացիոնից ու կողմնությունից։ Ալիևը իր ելույթը սովորականի նման սկսեց Ադրբեջան պետության գովքով։ Պատմեց ներկաներին, թե որքան հզոր, հարուստ ու ժողովրդավար է իր երկիրը։ Հետո էլ ավելացրեց. «Մենք ավելի հզոր ու ժողովրդավար կլինենք, եթե չլինեին օկուպանտներն ու ֆաշիստները, եթե մեր հողի 20%-ը նրանց կողմից օկուպացված չլիներ, եթե նրանց պատճառով 1 միլիոն փախստական չունենայինք»։ Բաքվից մեզ է միանում հայկական պատվիրակության անդամ Հայաստանի Հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Հովանես Սահակյանը։ Երեմ արելա երիտով խոսքով հանդես եկավ, եւ իր երիտը բավականին ծավալում էր դրասնելով Ադրբեջանի ձեռքբերումները, որ Ադրբեջանը նարթային ձեռավա չէ միայն այնտեղ կաշվոր ծավալություն, այնտեղ ԱՍՆ, հասը նմանապիտի ծավալական արդեքներ, նաև ում պատարել, որ այդ 20-20% օկուպացվել է երեսայերի կողմից, որ իրականացվել են այդ ջարդերը Խոջալիում եւ նմանատիպ բարարներ, իհարկե դրանք հետ են գցում եւ իհարկե դրանք ժողովրդավարության վրա ազդում են։ Դրա արդյունքում ունեն 1 միլիոնից ավել ֆաշիստականներ, կանանց են այնտեղ վայրագրել մորթերին, երեխաներին, ֆաշիստական առարկ եւ այլն։ Բավականին կոչ, սուս եւ անտեղի երիտ է, ես կարող եմ ասել։ Շատերի համար անակնկալ էր Ալիևի նման կոշտ ու ճակերտավոր համարձակ ելույթը։ Ադրբեջան ընդհանրապես եվրոպական ու եվրոպա բարերը լսելիս փորձում է հնարավորինս դեմոկրատ, կիրթ ու քաղաքակիրթ երևալ։ Ադրբեջանցիները Եվրոպայի ականջին արդեն քանի տարի է մի հեքիաթ են շշնջում, որտեղ Ադրբեջանը խեղճ ու խոշտանգված է, հայերը վայրենի եւ օկուպանտ։ Այս ելույթը հակասեց երկար տարիներ հյուսվող հեքիաթի բովանդակության։ Ձեր կարծիքով ընդհանրապես Ադրբեջանը փորձում է համենայն դեպս եվրոպական հարթակներում իրեն ցույց տալ քաղաքակիրթ, չգիտեմ հենց ձեր ասած հյուրընկալ, ինչով է պայմանավորված Ալիևի նման սուր ելույթը։ Բարձր ինչով է պայմանավորված, որովհետև Բաքվում գտնվում է Եվրոպարլամենտի 40-ից ավելի ներկայացուցիչներ եւ նրանք այս հարմար առիթը երբեւե բաց չեն թողնի, որպես այդ իրենց հայտի կարատի երկրներով մեկ անգամ բարձրացային եւ այդ հարցը այդ խնդիրը փորձեին այդ կերպ այս հարթակում նաեւ Ալիևի այս ելույթից հետո չնախատեսված ընդմիջում հայտարարվեց, երբ նիստը վերսկսվեց, մեր պատվիրակությունը արժանի պատասխան տվեց։ Վահան Հովանիսյանը եվրոպացիներին հիշեցրեց, որ դեռ մի քանի ամիս առաջ նախազգուշացրել էր ադրբեջանցիների հյուրընկալության մասին։ Այն, ինչի մասին ուզում ենք ձեզ հիմա պատմել, կարող է մի փոքր տարօրինակ թվալ։ 2 օր է համաշխարհային լրատվամիջոցները գրում, քննարկում ու վերլուծում են Ադրբեջանի նախագահի Եվրանեստյան ելույթը։ Մի կորպորատիվ գաղտնիք բացենք։ Մեր խմբագրությունում մի չգրված օրենք կա։ Միշտ, երբ Արցախի մասին
ինչ-որ ուշագրավ ելույթ, կարծիք կամ հոդված է հայտնվում, առաջին մարդն, ումից մենք փորձում ենք մեկնաբանություն ստանալ, քաղաքագետ պրոֆեսոր Ալեքսանդր Մանեսյանն է։ Այս դեպքում էլ կարծում ենք, որ պրոֆեսորը ուշադիր հետևում է Բաքվի իրադարձություններին։ Մեր գործընկեր Հայկու Հիմինասյանի և պրոֆեսորի զրույցը լսենք առանց մեկնաբանության։ Լրատվական ռադիոյի Հայկուհին անհանգստացնում մի հարցում եմ ելույթի հետ կապված, այլևի ձեզ հարմար կլինի մեկնաբանեք։ Առանձնացած աշխատում եմ, ասեք ինչ ասեմ, բայց դեռ որ հայերը օկուպանտ են եւ ֆաշիստ, իր ելույթը սկսել է նրանով, որ Ադրբեջանը շատ բարգավաճ երկիր է, բայց քանի որ կա Լեռնային Ղարաբաղի խնդիր, իսկ ձեր կարծիքով մեր կողմի արձագանքը ինչպիսին պետք է լիներ, եւ հարցս հետեւյալն է, Ալիևը միշտ փորձում է եվրոպական երկրներին ժողովրդավար ինչ որ չափով երևալ, սա ինչ որ բանով պայմանավորում եք։ Նա որտեղ ասել, որ ասում եք իսկ նա ասած Երևի ժամանակ մենք խոսեցինք մեր պատվիրակության ներկայացուցիչների պատգամավորների հետ, իրենք ասցին։ Բաքվում է ասել մեր պատգամավորների։ Ովքեր են ընտրել։ Դաշնակցությունից Վահան Հովանիսյանը, հանրապետականներից Հովանես Սահակյանը, բարգավաճից Նաիրա Զորաբյանը։ Գնացել են Բաքու։ Եվրանեստի հետ կապված։ Հա, հասկացա հիմա այդ ինչի համար է եղել։ Ես քանի օր նստած Լիզբանի վրա եմ աշխատում։ Մեր պատգամավորները պետք է ասեն, մի քանի դեռ ժողովուրդները դուրս չեն եկել, բանդ մետրած ժողովուրդները, քալիշները, լեզգիները, ուդիները, քրդերը, դուրս չեն եկել ազգային ընդհատակից։ Դուք իրավունք չունեք խոսելու ժողովրդավարության մասին։ Սա համարձակություն չի, սա ուղղակի մկտիություն է եւ խաբերություն։ Ամեն անգամ, երբ հայերը ինչ-որտեղ ինչ-որ մի պատրվակով հանդիպում են ադրբեջանցիների, լինեն դրանք պաշտոնյաներ, խորհրդարանականներ կամ հասարակական ակտիվիստներ, մի տրամաբանական հարց է առաջանում։ Արդյոք ժամանակը չէ դադարեցնել բոլոր տիպի կոնտակտները Ադրբեջանի հետ։ Ինչ են տալիս մեզ այդ զանազան պատրվակներով անցկացվող հանդիպումները։ Ինչ ունենք մենք ադրբեջանցիների հետ խոսելու։ Մի քանի անգամ ինքս մասնակցել եմ նման հանդիպումների, ինչ որ մի թեմայի շուրջ միջազգային քննարկումների ժամանակ իրար են հանդիպում Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչները։ Որևէ իմաստ այդ շփումների մեջ ուղակի չկա։ Հայաստանը հանգիստ կարող է բանակցություններից էլ դուրս գալ։ Ինչի մասին ենք մենք նրանց այդ բանակցում։ Եվս մի կարևոր բան։ Ենթադրենք Սարգսյանը Ալիևի հետ ինչ որ համաձայնության գան, բայց խնդիրն այն է, որ Ալիևը իր ընտանիքից բացի որևէ մեկին չի ներկայացնում։ Ով կարող է երաշխավորել, որ ենթադրենք բանակցությունների ավարտից մի քանի ամիս հետո Ադրբեջանու իշխանափոխություն չի լինի, Ալիևին էլ Քադաֆիի օրը չեն գցի ու նոր եկած իշխանությունները վերանայում չեն պահանջի։ Կրկնում ենք, բանակցել կարելի է մեկի հետ, ով ընտրված է ժողովրդի կողմից և ներկայացնում է այդ ժողովրդի դիրքորոշումը, այլ ոչ թե իշխանությունը ժառանգություն ստացած իր ընտանիքի շահերը ներկայացնող ղեկավարի հետ։ Ինչպես արդեն ասացինք, մեր կարծիքով հայ-ադրբեջանական խնդիրների ամենագիտակ փորձագետ պրոֆեսոր Ալեքսանդր Մանեսյանը Ալիևի ելույթներին անգամ չի էլ հետևում։ Շարունակում ենք թողարկումը։ Վրաց ուղափառ եկեղեցին պատրաստվում է վերանորոգել Թիֆլիսի Մուղնեցոն Սուրբ Գևորգ հայկական եկեղեցին։ Այս որոշումն ընդունվել է Վրաստանի միջկրոնական աշխատանքային խմբի նիստի ժամանակ։ Եկեղեցու գմբեթը դեռ 2009 թվականի ձմռանն էր փլվել, դրանից հետո կոսմետիկ նորոգում եղավ, եկեղեցու մի մասն ամրացվեց մետաղական զողերով և ներսում գտնվող գերեզմանները մասնակի ծածկվեցին։ Աշխատանքների կեսից բանվորները լքեցին տարածքն ու այլևս չվերադարձան, արդյունքում Սուրբ Գևորգից մնաց քանդված գմբեթը խարխուլ պատերն ու ողջ տարածքով թափրտված շինարարական աղբը։ Եկեղեցու խնդիրների մասին միաժամանակ բոլորը մոռացան, ժամանակն էլ մի տեսակ հարմար չէր, երբ Թիֆլիսում վրացի պատանիները մտնում էին հայկական եկեղեցի ու ավետարան պատրում, մեկ այլ հայկական եկեղեցու վերանորոգում պահանջելը պարզապես ծիծաղելի կլիներ։ Վերջին ամիսներին Թիֆլիսում խոսում են, որ շուտով ուժի մեջ է մտնելու Վրաստանում կրոնական անհանդուրժողականությունն արգելող օրինագիծը։ Ահա այս համատեքստում է հավանաբար, որ Սուրբ Գևորգի մասին բոլորը միանգամից հիշեցին։ Թեմային անդրադառնալիս ակամայից Սողոմոն իմաստունի մոտ եկած երկու կանանց հայտնի առակը հիշեցինք։ Միքինն ասում է, թե թակավոր Մանչնիմն է, մյուսն էլ պնդում է, թե չէ, ես եմ մայրը։ Իմաստունը ճշմարտությունը պարզելու համար այսպիսի որոշում է կայացնում։ Կիսել երեխային և մի մասն առաջին կնոջը տալ, մյուսը երկրորդին։ Նա, ով երեխայի իրական մայրն էր, վերը թռչում իր տեղից ու բղավում. Պետք չէ իմաստուն, թող երեխան այն մյուս կնոջը մնա, միայն թե ողջ մնա և առողջ լինի։ Բանն այն է, որ Վրաց Պատրիարքարանի որոշումը, ըստ որի Սուրբ Գևորգը վերանորոգվելու է, դեռ ոչ ոք չի տեսել։ Հայերից ոչ ոք։ Եվ հայտնի չէ, արդյոք որոշման տեքստի մեջ եկեղեցու անվան դիմաց նշված է հայկական բառը, թե ոչ։ Շատերը պնդում են, որ Թիֆլիսը պարզապես ուզում է վերակառուցել եկեղեցին ու դրա վրա փակցված նոր ցուցանակից վերացնել հայկական եկեղեցի արտահայտությունը։ Թիֆլիսից մեզ է միանում Վրաստանի հայ համայնք հասարակական կազմակերպության ներկայացուցիչ Սանդրո Օհանյանը։
մենք պատրիարքալանի կայքին մտել ենք, այնտեղ էսի հայտարարություն դեռ չկա, այսինքն մենք տեքստի հետ ծանոթ ենք եւ չենք կարող վստահորեն ասենք, որ իրականում պատրիարքալան օգտագործելու այդ խոսքը որ հայկական եկեղեցի վերականգնանին կոչանում, այլ ոչ թե ուղղակի եկեղեցի, որը գտնվում է այսպես հասցեով։ Ինչու վերաբերում է օրենսդրության եւ ինչքանով դա կարող է կապված լինի այս հարցին, ես չեմ կարծում, որ այսքան բարդ է, այս օրենսդրությունը արդեն մի քանի տարի է պիտի ընդունեն ազգային ժողովին, ուղղակի ես ինչ-ինչ պատճառներով չեն քննարկել այդ հարցերը, բայց դա ինչքան ես գիտեմ, Եվրոխորհրդարանի առաջարկն է, ոչ թե առաջարկը պարտադրանք է, չէ՞, որ Հայաստանը ստացել է եւ որտեղ է այդ կարույցի մեջ։ Ձեր կարծիքով ավելի լավ է, որ եկեղեցու դիմաց, այսպես ասած, վրացական կողմից չնշվի, որ նա հայկական է, բայց այնուամենայնիվ վերականգնվի եւ փլուզումից ոչնչացումից փրկվի, թե այնուամենայնիվ հայկական պիտակը մնա ու ինչ որ թեկուզ հանդուրժողականության պատճառով այդպես էլ չվերանորոգվի։ Դե գիտեք ոնց, ուզին ասենք, որ արտիտի ամեն ինչ արդար լինի, չէ՞, եւ ֆազը, որ եթե խոսքը մոնեթոս ու երեցին եկեղեցի մասին, դա պայմանը, որ նշվի, թե ունի նպատակներ այդ եկեղեցին եւ ինչ պատճառով դա քանդվել։ Եկեղեցի չի քանդվում ինքնուրույն, քանդման եւ ծուժման փաստը հետևանքները քաղաքականության ունի։ Մենք չենք կարող կիսել այդ երկու հարցը, եթե չեն անվանում հայկական, մեզ համար հետաքրքիր չէ վերականգնեն, թե չէ։ Մենք Վրաստանի քաղաքացիներ ենք, բայց ունենք այդ ալի մեջ առանգություն։ Դուք լսում եք Սանդրո Հանյանին Թիֆլիսի հայ համայնքից։ Հիշեցնենք, Մուղնեցոն Սուրբ Գևորգ եկեղեցին Վրաստանում հայկական եկեղեցիներից հնագույնն է, անգամ վրացական եկեղեցիների մեջ է հնագույն համարվում։ Այն կառուցվել է 1356 թվականին, իսկ 2009 թվականի նոյեմբերի 19-ին տեղի է ունեցել վերջին ամենամեծ փլուզումը։ Այդ օրվանից մինչ օրս եկեղեցի մասին ոչ ոք չէր հիշում։ Ալավերդի քաղաքի համայնքային բյուջեից տարեկան 33 միլիոն դրամ է հատկացվում աղբահանության համար։ Փոքրիկ քաղաքում այս գումարով կարելի է աղբամշակման մի ամբողջ գործարան կառուցել։ Սրա փոխարեն աղբաման է դարձել Դեբեդ գետը։ Այստեղ է լցվում քաղաքի կենցաղային, շինարարական ու անգամ արտադրական աղբը։ Թեմային օրերս անդրադարձել էր Ալավերդի քաղաքի բնակիչ Հետքեյմի լրագրող Լարիսա Փարեմուզյանը։ Նրա խոսքերով աղբահանությամբ զբաղվում է քաղաքապետարանի կողմից ընտրված Ալավերդիի բարեկարգում սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Ընկերության աշխատակից ները աղբահանության նոր չափազանց յուրահատուկ սխեմա ունեն։ Աղբատար մեքենաները նախշրջում են քաղաքում, հավաքում կուտակված աղբը, այնուհետև այն դատարկում են ոչ ավել ոչ պակաս Դեբեդ գետը։ Աղբահանության համար պատասխանատուներից քիչ են տարբերվում նաև քաղաքի բնակիչները։ Նրանց զգալի մասը աղբը թափում է բարձրահարկ շենքերի պատուհաններից, ուր ընկավ սկզբունքով։ Մեզ է միանում Ալավերդիի բնակիչ Հետքի թղթակից Լարիսա Փարեմուզյանը։ Բնակչության հետ աշխատել է հարկավոր, աղբահանության հետ կապված։ Սանային կայանային թաղամասի 411-44 շենքերի բնակիչները ունեն պատճառ։ Իհարկե, դա անթույլատրելի է, որ նրանք աղբը գետի ափին թափում են։ Այսինքն բնակչության հետ համապատասխան աշխատանք չի կատարվում, թե դա ինչ հետևանքներ ունի, թե դա որքան քաղաքացիական արժանապատվությանը վիրավորող երևույթ է դա։ Դա մարդու ներքին կուլտուրայի մասին է խոսում, որ նա տանում է բնության ամենագեղեցիկ վայրերից մեկում գետի ափին աղբա թափում։ Բայց այդպեսին նաե որ շատեր ուղղակի իրենք պատժգամներից գցում են ներքև։ Այստեղ արդեն մարդկանց բան հասկացնելու խնդիր կա, որը քաղաքապետարանի սուր գործն է։ Երկրորդ պայմանը նաե որ նրանք պետք է պայմանները ստեղծեն, որ բնակչությունը այդ աղբը չնետի։ Դրա համար անհրաժեշտ է, որ նորմալ աղբահանություն կազմակերպի եւ նորմալ աղբարկղներ դնեն շենքերի մոտ, որպեսզի մարդիկ կարողանան իրենց աղբը ծածկել։ Ալավերդու քաղաքապետարանի Ալավերդի բարեկարգում ՍՊ-ն այդ առումով թերացել է։ Նշենք, որ շատ էինք ցանկանում մեկնաբանություն ստանալ նաև Ալավերդիի քաղաքապետարանից, սակայն քաղաքապետը քաղաքից դուրս էր, իսկ նրա տեղակալը 1.5 ժամվա ընթացքում այդպես էլ չպատասխանեց մեր հեռախոսազանգերին։ Հետագա թողարկումներում մենք նրանց էլ անպայման կլսենք։ Դեպետը Լարիսա Փարեմուզյանի բնորոշմամբ ամենաախտոտվածն է տարածաշրջանում, եւ պատճառը միայն կենցաղային աղբը չէ։ Դեպետը ཐապվում նաեւ արդյունաբերական այս շրջանի բոլոր գործարանների արտադրական աղբը, այսինքն վերամշակված քարի մնացորդներ, հանքանյութեր եւ անգամ ռադիոակտիվ նյութեր։ Ալավերդի Բանաձոր ճանապարհահատվածում երևի 25-ից ավելի քարի արտադրամասեր կան, եւ նրանք իրենց արտադրական թափոնները բոլորը թափում են գետը։ Ավելացնեմ նաեւ, գետն են թափում նաև Վանաձորի, Փամբակի, Թումանյան քաղաքի, Սանային կայանային թաղամասի, Ալավերդու, Ախտալայի ամբողջ կոյուղաջրերը, որտեղ մենք կոյուղու մաքրման կայաններ չունենք, խորհրդային տարիներից դրանք չեն աշխատում։
FM 106 եւ կեսաճախականությամբ իր աշխատանքն է շարունակում լրատվական մեծ թողարկումը։ Տաղավարում Գարեգին Խումարյանն ու Յանա Շահրամանյանն են։ Բարև բոլոր նրանց, ովքեր հենց նոր են մեզ միացել։ Հայաստանի Հանրապետություն ներկրվող դեղերի մեծ մասը չունի հայերեն մակնշում։ Ռուսերեն, վրացերեն, անգլերեն ու գերմաներեն մակնշումները դեռ մի կողմ, Հանրապետության դեղատներում անգամ ադրբեջաներեն վերտառությամբ դեղեր կարելի է հանդիպել։ Մեր թղթակից Արփի Ջիլավյանի հատուկ անդրադարձը։ Հատուկ ռեպորտաժ։ Կարող եք ինձ ներկայացնել որևէ մի տեղ, արտասահմանից ներգրած, որտեղ կա հայերեն մակնշում։ Կարող եմ հուշել այն դերերը, որոնք չունեն հայերեն մակնշում, կոնկրետ կարան դրանք իր։ Իսկ եվ ավելի կոնկրետ հայերեն ներդիրով այդ դեպքում պետք է մանգամ, որ հիշեմ, որը ունի։ Խորհրդի կարգով, տեղ գնալուց հետո միշտ ապեք հեռանալ դեղատնից։ Դեղատուն գնալուց առաջ էլ թուղթ ու գրիչ վերցրեք, որ հենց տեղում դեղագետի օգնությամբ ծանոթանաք դեղի ցուցումներին ու հակացուցումներին։ Անհրաժեշտության դեպքում էլ մի քանի նշում անեք։ Տեղական արտադրանքից բացի դժվար կգտնեք տեղ, որն ունի հայերեն մակնշում։ Սա սպառողի իրավունքների ոտնահարում է։ Սպառողն իրավունք ունի պահանջել իր գնաց ապրանքի վերաբերյալ հայերեն ստույգ տեղեկություն, բայց այս պահանջը դեղերին չի վերաբերում։ Դեղերի մասին օրենքում նման սահմանում ուղղակի չկա։ Գոյություն ունի դեղերի և բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոն, որի աշխատակիցները միշտ զբաղված են, հեռախոսով մեկնաբանություն չեն տալիս, հարցազրույցի համար էլ ժամանակ չեն գտնում։ Այս կառույցից մեկնաբանություն ստանալու համար շատ ժամանակ ծախսեցինք, ռեպորտաժն արդեն պատրաստ էր, երբ կենտրոնի փոխտնօրեն Ալբերտ Սահակյանը համաձայնեց խոսել տնօրեն Հակոբ Թոփչյանի փոխարեն։ Սահակյանի կարծիքով հայերեն մակնշում չունեցող դեղերը սպառողների համար մեծ վտանգ չեն ներկայացնում։ Այդքան էլ վտանգավորության որևէ բան չկա, որ ռուսերենով մենք տարբերակներ ունենք դեղագործական շուկայում շրջանառվում։ Հայաստանի դեղագործական շուկայում հայերեն մակնշմամբ դեղերը բացակայում են, որովհետև հայկական դեղագործական շուկան չափազանց փոքր է։ Համեմատած մեր հարևանների հետ, երևի հարևան երկրների հետ ամենափոքր դեղագործական շուկան ունի։ Եվ հրապուրիչ չէ ոչ մի արտադրողի, որպեսզի Հայաստանում դեղեր գրանցի մեր պահանջներով, այդ թվում և լեզվական պահանջներով։ Դեղաքաղաքական հիմնախնդիր, թե փոքր շուկայի մեծ դժվարությունները, ինչպես բնորոշել այն իրավիճակը, որ հայ սպառողը մինչ այսօր հայերեն մակնշման ու ներդիրների բացակայության պատճառով ստիպված է դիմել բառարանների օգնությանը։ Չնայած համապատասխան կառույցները պնդում են, որ դեղորայքի շուկայում տեղական մակնշումները լինում են հայերեն, ռուսերեն կամ անգլերեն, սակայն կան նաև վրացերեն, արաբերեն, ֆրանսերեն ու նույնիսկ ադրբեջաներեն ներդիրներով դեղեր։ Ծանոթներիցս մեկը վերադարձել էր դեղատնից ու թակում էր բոլոր հարևանների դռները։ Բարեբախտաբար գտավ մեկին, ով ֆրանսերեն գիտեր։ Գլուխ գլխի տվեցին, բարանան բացեցին ու մոտավորապես կարդացին ցուցումները։ Պատկան մարմիններում նեղություն չեն կրում ներկրվող դեղերին հայերեն ներդիր ավելացնել։ Պարզապես վստահ են, ռուսերենն ու անգլերենը մեզ համար խաղուպար է, հատկապես երբ հարցը բժշկական տերմիններին է վերաբերում։ Ալբերտ Սահակյան ուրիշ բացատրություն էլ ունի։ Տեղատոմսով հիվանդների դեպքում ինֆորմացիայի պատասխանատուն բժիշկն է։ Այս դեպքում ինքնաբուժությամբ զբաղվող հիվանդների միակ հույսը թարգմանիչ դեղագետներն են։ Կան մի շարք այնպիսի դեղեր, որոնք ընդհանրապես չունեն ոչ հայերեն, ոչ էլ նույնիսկ ռուսերեն մակնշում, ինչը շատ դժվարացնում է նույնիսկ դեղագետների աշխատանքը, որտեղ բոլորը չեն տիրապետում անգլերենի։ Միայն այն դեղերի վրա է հայկական մակնշումը, որը Հայաստանում արտադրվում է, դա սպառողների իրավունքների պաշտպանություն հասարակական կազմակերպության տնօրեն Լուսինե Յակոբյան։ Մենք ոչ մի հայերեն մակնշում տեսնել չեն կարող, բայց ես կարծում եմ, որ ոչ, սա լուրջ հարց է և սրան անպայման պետք է անդրադարձ տրվի։ Նույնիսկ մեծ ցանկության դեպքում սպառողը չի կարող բողոքել, դրա համար պարզապես համապատասխան մարմին չկա։ Տիկին Յակոբյանը բացատրում է, սննդային և ոչ պարենային ապրանքների համար գործում են պետական հատուկ ծառայություններ, որոնց դիմելով սպառողը կարող է իր բողոքները հայտնել։ Առողջապահության ոլորտում նման ծառայություն չկա։ Շատ ոլորտների նման այստեղ էլ վիճակագրություն չկա։ Ասում են, հետաքրքրվողներ չկան։ Վիճակագրություն չկա այդպես, բայց կարելի է դրան հենց գրանցված դեղերի ներկրվող դեղերի մի ամբողջ վերլուծություն հանձնարել աշխատողներին կատարեն, կարող ենք դա, այդպես որևէ մեկին հետարքիր չի եղել, որ մենք դա ունենանք։ Մեր դեղերի վրա, բացի տեղական դեղերից, ընդամենը միայն սնդային հավելումների վրա կա մի թեթև ուղղակի շատ քիչ տեղեկատվություն հայերեն լեզվով, մնացած դեղերի վրա մենք հայկական մակնշում չունենք։ Մենք մոտավոր վիճակագրություն արդեն ունենք, ըստ Երևանյան դեղատների։ Դեղերի քանի տոկոսն են հայերեն մակնշում։ Իմ կարծիքով մինչև երևի 20%-ը, ոչ ավել։ Հայերեն մակնշման դեղերը կազմում են 10%-ը երևի ամբողջ դեղորայքի։ Դեղերի և բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոնում արդեն գիտեն, վիճակագրությամբ հետաքրքրվող գոնե մեկը կա։ Պարոնայք,
Մենք սպասում ենք ձեր վիճակագրական տվյալներին։ Այսքանը հետևեք մեր թողարկումներին, իսկ մենք Գարեգին Խումարյանն ու Յանա Շահրամանյանը ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Հաջողություն։